Բարձր սիրելի բարեկամներ, ձեզ հետ Արմեն Ենքինգն է եւ մենք շարունակում ենք խաղալ The Last of Us։ Հիշում եք, թե ինչ եղավ անցած սերիայում։ Հայտնաբերեցինք, այսինքն այս աղջիկն ասացին պետք է տեղափոխենք Էլիին եւ հայտնաբերեցինք, որ Էլիին յուրահատուկ է, տարբերվում է մեզ մարդկանցից, իր վրա չի ազդում զոմբիների կծածը։ Եվ պետք է տեղ հասցնենք, որպեսզի բացահայտեն ցիտատների ցիկատների Էլի, մասնագետները, թե ինչու է, ինչ է պատճառը, որ նա կարողանում է դիմադրել, նրա օրգանիզմը կարողանում է դիմադրել կծածին, զոմբիների։ Գնացինք Սալդատե, հվում տամ հիմա ստեղ զինվորները տեսել են մեզ, այսինքն տեսել են որ նա իրենց ընկերներից սպանեցինք մի քանի հոգու, օրը արեսկում է էլի։ Բա ինչ անենք, մի րոպե մա ճոգենք տեղները, օրը ինչ մոտիկ են, մի րոպե ոնց պետք գնանք։ Նու էլի զա Ջոել, այստեղ որ հելեմ կսկսենք կրակել, չէ՞։ Հալա մեզ լուսերի տակ կարևորը չընկնենք, անցա։ Այկո, այկո, տեսան, չէ, չեն տեսը։ Մի ռոպե, տենակ որ կոմա լուսը պահել ես համբալը։ Նկատեցին, էր չեն նկատել, անցանք։ Արագ, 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 այսինց գնում ենք Հակուն, կանը չեմ բրնսրել, իչանք ստեղ ջուրը, հո, լավ պրծանք։ Գնանք այդ սորերից չկան ստեղ, արա պատրոնը չունենք, է նորմալ, որ դժվարությունը բարձր է, պատրոններն էլ են քիչ լինում, ռեսուրսներն էլ են քիչ լինում, ես միջին դժվարությունով եմ ոնց էլ անցել, ընդ ամենուրեք ռեսուրսներ կային, այսպես պետք է բարձրանանք վերև աչքից, հետ չեն գնում, չէ՞։ Ստեղ մարդ պետի լինի, սկուշ, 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 հայնա, հավասարվանք իրանց բարձրությանը, ինչ անենք, արա, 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 նկատեց ինչ անխագետքը, բայի ես դեն անխագետքը, վերջ, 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 թարգի, թարգի, թորգում, վրա հելենքում, այսենց կսպասի, կսպասի, կմտացի կորանք ու վերջ, արա չեսի չի ուզում ի անտա համբալը, չէ, այսի յան չի ուզում տա, լավա, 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 նորմալ է, սենց պախնելու տեղ ունենք էլի, ըհը, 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 գնաց, արդեն ոնց որ մանևրելու տեղ ունենք, չի նկատել եսի, հելանք վերև, անցնենք ես կողմ, իչանք, վերջ, ապրեք, եկեք հետևիցս, ըհը, հիմա այսի պետի բացենք ու ծվրվենք ստեղից, բայց մեզ զենք մենք հայ է պետք, իսկ կողը ստեղ մի բան լինի, հել եկեք փորձենք, մարդ մուրդ չկա, չէ, ստեղ չէ, դա արակի մեջ ինչ կա, ինչ-որ լենտոտ բաներ էր, էլի բուժվելու համար է դի, չէ, բան չկա, լավ, փորձենք բացել, անձային բացենք ու հեռանանք այստեղից, ըհն թա դանդեղ անում, տեսեք, թե շատ ձեն չի գա, բայց ամեն դեպքում գարիս է ձենը, ջինջիլի ձենները, այս համագործը կցված աշխատել է շատ ադրես գալիս խաղի, որ հենց իրար օգնելով, իհարկե դա ամեն ինչը սինեմատիկ է, ուղղակի նայելու համար է, բայց ամեն դեպքում հավես է, այդ իրանց համագործակցությունը էլի,
Oder իրանց մարմինը օգտագործելով, իրանց ուժը օգտագործելով, թեկուզ ասենք էլի փոքր ուժը, կարողանում են ինչ-որ իրավիճակներից դուրս գալ. Լավ, արդեն անցնենք լուրջ գործողությունների. Մեզ զենքա պետք. Լավ, մի րոպե. Բայ ես ձեր. Օրես, ես կոմ ա գալիս. Արա լի գնա ենքոմ. Գնա, արա. Այտենց. Բռնեցինք մեջքից. Խեղտեցինք, սպանեցինք. Գնաց. Դավայ, վերջ. Հախից եկանք մի հատ համբալի. Առաջ ենք շարժվում. Ընդեղ համբալ չկա, չէ? Մի հատ կա. Վայ ես սրա. Վայ քու, նկատեցին ես սրանց. Մերի ես քու. Շան տղա. Պահկված, լավ. Միրոպե. Միրոպե մետ բան սարկենք, էլի? Դեղ սարկենք, ըհը. Կյանքը լծվես, չէ մի քիչ, կորցրեցին մեր տեղը սրանք, թե չէ, ոնց որ չէ, բայց ոնց որ տեղը չի մնան ենց ա գալիս ես մեկը, հելը արի, մեջքից բռնեցինք սրան, Ահա, սրան էլ լխկեցինք, էլի մարդ կա, չէ, մենակ են վերևի գյադենը, դրա հետ էր գործ չունենք. Արեց իչ լուծ ընգավ, տրանք, ժողովորդ. Արե, դրան ինչ անենք, բա։ Կրակենք. Միրապե։ Ահա։ Այ քո ի՞նչ ծուրեր. Ոյ գլխի չէր արա. Շատ ուրախացա. Այ քո անցանք ես քո։ Ինչ անենք կարելի համբալին սպանենք։ Զենք չունենք կարելի ի՞նչ մեռած վիճակա։ Հա մեզ պետք է սպանենք սրան, եկեք էլի։ Ար համար ենք, որ իր համար կրակի մրակի այնտեղ։ Լավ, բրցանք սրան, մնացինք առաջ։ Իչի, արագ, վերջ, սրցանք, այկ քորը, չիս կարակում ահել է համբալը, տենենք մի ռոպե, բան չենք կարա սարկենք, ուրիշ չէ, այս իչ քիչ են ռեսուրսները այս դժվարությունով, մենց նորմալ ռեսուրսներ էինք ունենում, սենց շատ դժվար առնելու, հարդքոր առնելու խաղը, ոնց հասկացա, դժվարությունը հենց ռեսուրսների առումով է տարբերությունը, ուրիշ չոր թշնամիների քանակի առումով բան տարբերություն չկա, հենց ռեսուրսների սակավությունն է դժվարությունը, իրոպե ուր են գնում սենց բա։ Մեզ պետք էր բայց ստեղ իջնել, արդյոք պետք էր, չէ պետք չէ, ստեղ ոչ իման չկա, ելենք վերև, բայց ուր ենք ելնում, ու եսի ձևի համար էր հայց տեղը, երևի ձևի համար էր, բայց հալավ սենց պետի գնենք աշկիս, չէ, արա, արեն շանտաղին ինչ հա ուզում իզնից, չէ աշկիս էլի ներքևով ատեղը վսյոտեկի, Արա հենա տրուբը կա, ինչ եմ ինձ կոտորում, հեն տրուբով պտի գնանք, գնաց, Սպասիվա, ինչ էր ասում, ար բան տվեց, ապսեշկը տվեց, ինչ լավ էր, դե բուժիք ես ջոել,
Genau, sein Garage. Luskic haben wir auch, Jani. Вроде похоже. Не отставай. Ну сейчас, так? Это дождя скрылись. Верцы на любой ночь, а лапотка я. Երբ նետվողեք տալու, շատ եմ սիրում նետվողեք, ինչպես գիտեք նախորդ խաղերից իմ խաղացած նետվողեքի մեծ սիրար եմ. Ես այն բանը, որ դու զգաք խաղանք, Kingdom Come-ը. Вроде можно пролезть. Kingdom Come Deliverance. Հլը, ոչ մի բան էլ չկա ստեղ, բայց եկեք մնացեք իմ հատսենց միասնենք լույսը. Չէ. Կողես դուրը պետի բացենք, չէ, վարի գնացած դուրը, ուրիշ դուր կա ստեղ, ապա ինչ պիտի անենք, իս ձևականեր չջոգիցի, ստեղ մտնել է, իսկ կողը ներքև ուրիշ ճանապար կար, չէ, սենց է ճանապարը, իսկ ողը վերևելն էր ու տեղ կա։ Միա։ Մորացել եմ առայս ճանապարը չմ ճոգում։ Չէ, այսը չի։ Ժողովուրդ հելը հուշեք։ Ինչ պետի անենք։ Պես։ Ելի ասեք։ Ինչ ենք անում։ Ես հելավ կտեն։ Արես եկը ծակը ոնչ չի տեսել։ Ora, համբալները ստեղեն, նույսը անջատեցինք, իմա պետի մենակը մթով գնենք, տեզեք ծախի վրա նույսը, նույսը որ գնենք կտես են ամպայման, հանգիստ, կախան գնում ենք առաջ, վերջ, այստեղ գոնում երկոտ պատրոն էլ նեսեց, առանց պատրոն իշկան դիմանայնք, Ձարանս պատրոն լուրջ եմ ասում, թե դիմանանք։ Ոչ պատրոն ունենք, ոչ շուր դեղեր ունենք, այս իսի չէ։ Ահհն, մկրատ էր կակոյտը։ Այսա, բանման կտան։ Իսկ ստեղ, բանալ չկա։ Ո, այստեղ լիկը զրտու զիբիլներ կան։ Մեզ նորմալ պիստալ է տիպ պիստալ է այդ պատրոն, մատրոն տես բաներ ընդհանրապես չկա։ Չէ, ոչ մի նորմալ բաներ չկա ստեղ, հիմա բաստեղ ինչ ենք անում, ստեղ է ճանապարը թե երևի դուրսն է, հա, հա, սենց պետի չէ լինի ուրեմն ուղին։ Մենք ոնց ենք եկել, մենք այս կողմից ենք եկել, այս կողմից ենք եկել, ուրեմն, թե այս կողմից ենք եկել, չեմ իշում, մորոց սարա, ոնց եք հանք մենք։ Ես, նամ սուդա չերիս տրուբու։ Հա, սենց պետի գինանք։ Որոն դետ Ավտոն է կա։ Բայց տեղ ոնց պետի բացենք ելնենք, դիժվեր բացել նի են դուրը։ Հեն էլ ավ բացա։ Որ կելոր է տալիս վրեն, բո կամ բացը կամ էլ ինչ-որ բանով հնարավոր է բացել։ Все, свалили. Так, какой у нас план? Ну, допустим, мы доставим тебя к цикадам. Дальше что? Марлин, она сказала, там своя карантинная зона, и врачи все еще ищут лекарства. Это мы уже слышали, да, Тесс? А то, что случилось со мной... Поможет сделать вакцину. О, боже. Она так сказала. А, не сомневаюсь. Пошел ты! Я на это не напрашивалась. Я тоже. Тесс, нахрена мы в это влезли? Вдруг правда? Да брось ты. А вдруг, Джоэл?
Доведем дело до конца, раз уж начали. Тебе напомнить, что нас там ждет? Я знаю. Այո, Ջոելը դեռ ոնց որ չի համակերպվեն գաղափարի հետ, որ այս երեխուն պիտի տանեն, շատ հերահավան տոնեն է մոտենում այս երեխուն ու ընդհանուր այդ գաղափարին, ու մեր ցանկությունն էլ չունի, բայց Ջոելը ինքը ընդհանուր առմամբ լավ մարդ է, ու մանավանդ էլ որ աղջկան կորցրեց, մի քիչ էլ երևի էր Սառան փոքր էլիտ մահանելու պահին իհարկե, թե չէ հիմա արդեն Սառան 27-28 տարեկան աղջիկ կլիներ, չէ մի 30 տարեկան համարյա աղջիկ կլիներ, ուրեմն շտո սուչիլ լավ իրենք խոսում է, խեմ սխոսում Это ведь Эмили из Эмилина, че галит из Эмилина? О, сишек вон, мранчо стерен, зомби от. Да, но вроде бы далеко. Это Атен Калак из Дусенк Галу Атен? Че, Дусенк, как будто сулиш Калак Атен? Че, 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 си мер Калак на Хле. Улиш Джана Паров при Дусенк, камер, ну и Калак на Си. Эл Ирек. А вот и Капитолий. А это кто теперь на книге? Улич Чана Парка так гинало. А он за Байтианек. Это типа центр города? Че, это Тернер Чаржи, или как веревле? Ага. А, Индер Бастерка, я на цикет Бастерка в Матнек. Сюда. Эй, Тесс! Иду! Эй, кик, кик, ты на кинченка, оно. Мотота, рестех на кинченка, ты на кинченка, рестех, а истех карабан лени. Че, банер чикар. Сижу мы вор. Это далеко. Она еще вор парта, дина, он поймал бы ты банер лени, че, это лава. Նրանով ալավ այստեղ կող են շոր հետաքրքիր բանը լինեն, չէ, նրանով ալավ, որ ստիպում ամեզ փորփրել մանգալ կտնել, ժվարաստում է, էլի, հիմա շարջամանակ անիմաստ ոնցր բացում ենք, էլի, դարակները, սենց փոսա չենք կարա, մտանք ստեղ, ուրեմն այստեղ բան չկա, հելանք վերև, նրա մոտ ինչ կա, շոր թղթեր մղթեր են, ժուրնալ բայուղիղ ձեստվի, վերև հելնելու տեղ կա, մեկ էլ ընդեղով տեղ կա, ոնց գնանք, որնա վերջնական ճանապարհը, այստեղ ճանապարհ չկա, այստեղ կարա զենք մեկ լինի, ես ինչ մկրատի մի մասեր, իջանք ներքև, ըհեն, ո, այս զոմբի է, այսինքն սեղ զոմբիներ կան, այսինքն շելկուն են, շելկուն են ասում, քրիքերս, քլիքերս, ահավոր ձևի ստորնձ առարասներ են սրանք, հելը հանեք տանեք եք, պրտվա վարա, պխլվա, Если услышишь их щелканье, сразу прячься. А счет Андру Арастеренсранг. Айку. Миропе. Челов, верч. Панч касте, хуреман Араченгенум. Дараки меч. Все здание на честном слове держится. Еще раптичка. Анцак таков. Դրանք ստեղ չկան է դրանցից, սենց որ անենք կիմանակ, չէ հելը որ չկան, բայց շուտով կհանդիպենք իրանց, ոնց էլ ոնց էլ չլնի, արա, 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 հելը որ չկան իրանք, այս ծաղկցենք, եսա, վանարը, տենակ ինչ կա չկա, հավակենք, սաղ,
Хош ми банерчика. Дурсен гали се старит. Ну-ка, помоги. Кара кусил джартуны к дурам. Вай, есть сыра. Ай, сранц это. Сранц мод кровь мы кем дежвара. Вынаса зерцера. Если у каких синематикер, хэштега. Вот вообще вот гали брнум брнум, чилинум. Сранц не ваши бананы. Спасибо. Ты цел? Шухур кцинг, батьки, дек? Поищем припасы. О, припаска, верценный. Вот это жесткач. Хампушнерем. Эс харгум дэр марчка, вор эр мэков стугуменк, тус хатарисэд, йо дзэнэри шогуменк инан стэгэрэ. Вэхэл кангни тэнэнк ишка чка стэг, да васэлэн ктав, бибан ктав. Мэрси, а, апцэшка ктав. Иск стэг, чка. Стэг пага, чинэш чэ, киса баца, карли айси бацэл мэтмэл. Давай. Миа данэк. Чатцов, жартовец, я говорю, что он состоит. А если ресурс не делает, так парта здесь черт, не да? Вот, чат цанка льет, ресурс авакелю амар. Искрес кома. Чат он здесь, им сейчас чекает, если он мотник стех, чат чим мотнем. Если черен, шиш. Шиш карапет, газ, зомби не ридем. Если черен, шиш, кара, шиш. Да, миш фурая. Гушель некстер. Ну все, вот. Замерли с хумана, артендера. Что ж такое? А, давай со скаля Хельнель. Если арчики из Мекин окна, кто в Барса на ВРФ. И с кого ставишь в ресурс линии? Он мне ничего петка усом на сидел. Че, банерчик, это сайка, он има стас рецин стерна. Хрена себе. Хель. Эй, как арчики, кого гали? Если там проход. Ура, бана. Чисто. Зеро тут дельный. Ну все, лезь. Эле дуэль, арочина. Давай. Лавель чарпи кереха яреси. Ору не сравичока. Левота инчаеве. Теперь ты давай. У нас вибрация это, але скалки, мы ждали бы тегерум. Бана мы тоже зоб миллион не арсаком, лав бана дали, свай квара. Эйка вам бала. Шилкуна. Шилкун чике эйка. Санас пати гинак, а если на глюсы чен дайну, мэк фана ровель каран кинан с мотелька. Линэнк, он со линэнк чен не катум, эли? Ой, кора. Фанары, я смотрю, как мне ясно, где глюш чен тенум. Лав. Эн хамбале. Эн тушат рецем на шеренг. Мидопе. Эй, куатен тен михат. Алло, михат, айс, михат, я арсер, хэш, клюцен. Пацхэм еще, эй, куатен стэ. Мы их сразу мешки спортуем, брнез, брнез, давай. Айо. Вы нас озерцетинг. Эльчикан, че стех дранцит? Че? Уреман, эсинча, верцетинг. Русы к цуме, как вы звукарану мишур баны чинец, я еще звукарану ничь петильни октекар. Звукарану шачет хот лини. Эсинча? Айо, файлю мэр эрвит, им отца рейкары любана. Ուրեմ ստեղ չիշկա, ապտեշկա կա, հելանք վերև, բարստեղ ինչ պետի անենք, տրնենք սենց, ա, ահը, ատակ պարյադըք, երանք ունա տալիս,
Если бы ты кашек так и знанок, вот их бацки. Верти, чекавчики. Давай, не стой. Прохода нет. Дорсов, потяги на гашки, скидек. Полезем обратно? Че, Дорсов, элег. Охренительно. Он сказал, как и вичок не сейчас. Ты это серьезно? Слушай, я не кидаю вали, я не нацел. У мартики не аре, ты ж вара, сенк. Зомби не ре. Я не вара, карака, цель не нор. Сенс бан ре, гасли. Ой, кола, скуш. Ты лука чутес. Кина, сдавай, ола, остыти с банов, кина, кохо. Алла, веткан, банчи, сурчи. Բանջի փոքր չի տեղը քայլելու։ Արա ի՞նչ ես անում Ջոել, արա ախորտես։ Թարգի։ Ահա։ Որըստե ուզում եի առաջինը մտնել, ի՞նչ թողեց պատրոն։ Մեկն պատրոնը։ Ա թազա պիստոլետ, պատրոն չէ, այս ուրիշ պիստոլետ է։ Ռիվոլվեր։ Լավ, բարձա։ Парза, парза, парза. Заражат, а не? Реалистка, да? Пойду посмотрю. Останься с Элли. Скуш, стех, скуш. Эль, ты не кшатка, не там балнерит стех? Эна, мэг. Ерку, ерек. Ерека нахтка. Артен, դժվարա լինելու ստեղ, եկը դժվարա լինելու, բայց սրանց արդենք սպանենք մյուս սերիայում, ես կնով ավարտենք սերիան, շնորակալություն դիտման համար, լայք դրեք, բաժանորդագրվեք և տարածեք իմ վիդյոները, առայժմ